Իտալիայի ֆուտբոլի գավաթի խաղարկության հաղթողը Թուրինի Յուվենտուսն է։ Գավաթի խաղարկության եզրափակիչում Ձեր Սերինյոն մրցեց Ատլանտայի հետ։ Առաջին հանդիպման հաշիվը բացեցին Յուվենտուսի ֆուտբոլիստները։ Աչքին կավ Դեյան Կուլուշսկին։ Մինչ թիմերը կգնային ընդմիջման, Ատլանտան վերականգնեց հաշվի հավասարությունը։ Գոլի հեղինակ դարձավ Ռուսլան Մալինովսկին։ Երկրորդ կեսի վերջնամասում Յուվենտուսից հաղթական գոլը խփեց Ֆեդերիկո Կիեզան։ Յուվենտուսը պատմության մեջ 14-րդ անգամ դարձավ Իտալիայի գավաթակիր։ Անգլիայի ֆուտբոլի առաջնության 37-րդ տուրում Լիվերպուլն արտագնան խաղում մրցեց Բարնլիի հետ։ Յուրգեն Կլոպի սաները 3 անպատասխան քնդակ ուղարկեցին Բարնլիի դարպասը։ Լիվերպուլի կազմում աչքի ընկավ Ռոբերտ Ֆիրմինոն, Նաթանիել Ֆիլիպսը և Ալեքս Օքսլեյդ-Չեմբերլենը։ Այս հաղթանակից հետո Լիվերպուլը բարելավեց դիրքերը Պրեմիեր լիգայի մրցաշարային աղյուսակում և այժմ 4-րդն է։ Թիմն ունի 66 միավոր։ Դեռևս մայիսի 11-ին հայտնի էր դարձել, որ Անգլիայի ընթացիկ մրցաշրջանի հաղթող Մանչեսթեր որ Անգլիայի ընթացիկ մրցաշրջանի հաղթող Մանչեսթեր Սիթին է։ Ֆրանսիայի ֆուտբոլի գավաթի խաղարկության հաղթողը Փարիզի ՊՍԺ-ն է։ Գավաթի խաղարկության եզրափակիչում ՊՍԺ-ի մրցակիցը Մոնակոն էր։ Առաջին կեսի 19-րդ րոպեին և երկրորդի 81-րդ րոպեին Իկարդիի և Մբապեի գոլերի շնորհիվ ՊՍԺ-ն 3-րդ տարին անընդմեջ դարձավ Ֆրանսիայի գավաթակիր։ Ընդհանուր առմամբ սա Փարիզյան թիմի 14-րդ գավաթն էր։ Բասկետբոլի ազգային ասոցիացիայի play-in շրջանակներում Los Angeles Lakers-ը հաղթեց Golden State-ին։ Lakers-ը քերազանցեց Golden State-ին 103-100 հաշվով և դուրս եկավ play-off։ Հանդիպման ամենաարդյունավետ բասկետբոլիստը Golden State-ից Stephen Curry-ն է 37 միավորով։ Lakers-ի առաջատար LeBron James-ը դարձավ triple double-ի հեղինակ 22 միավոր, 10 արդյունավետ փոխանցում և 11 զամբյուղից անդրադարձ։ Play-off-ի շրջանակներում Lakers-ը կմրցի Phoenix-ի հետ։ Հանդիպումները կսկսվեն մայիսի 23-ին։